Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի հայրենակիցներ, նախ թույլ տվեք նիստին ներկա եւ ընդհանրապես բոլոր կանանց շնորհավորել մայրության եւ գեղեցկության տոնի առիթով եւ առաջարկում եմ ծափերով ողջունենք դրանց։ Շնորհակալություն հարգելի ներկաներ, տեղյակ եք, որ երեք մինչև ուշ երեկո Բրյուսելում Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջնորդությամբ տեղի ունեցել իմ եւ Ադրբեջանի նախագահի հանդիպումը։ Հանդիպման արդյունքներով երկու հարցի վերաբերյալ կայացվել է որոշում։ Առաջինը երկու երկրների արտաքին գործերի նախարարներին հանձնարարվել է սկսել ապագա խաղաղության պայմանագրի նախապատրաստական աշխատանքները եւ այս ուղղությամբ ձեռնարկել բանակցություններ եւ շփումներ։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ խաղաղության պայմանագրի վերաբերյալ Հայաստանի եւ Ադրբեջանի ներկայացրած սկզբունքները եւ հարցերը պետք է իմի բերվեն եւ բանակցությունների արդյունքներով հասցեագրվեն։ Կառավարության նախորդ նիստում ունեցած ելույթում ես բարձրաձայնել եմ այս առնչությամբ մեր ունեցած նկատառումները եւ տեղյակ եք, որ ի պատասխան Ադրբեջանի առաջարկների մենք ընդգծել ենք, որ դրանցում մեզ համար անընդունելի ոչինչ չկա, սակայն դրանք չեն ամբողջացնում խաղաղության օրակարգի հարցերը եւ մեզ համար սկզբունքային նշանակություն ունի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության երաշխիքները, նրանց իրավունքների եւ ազատությունների պաշտպանությունը, ինչպես նաեւ Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի ճշգրտումը։ Այս հարցերը ընդգրկված են խաղաղության օրակարգի վերաբերյալ մեր պատասխաններում եւ պիտի դառնան բանակցությունների առարկա։ Իհարկե, ինչպես նախկինում, մենք այս գործընթացում էական ենք համարում ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ներգրավվածությունը եւ պիտի շարունակենք աշխատել այդ ուղությամբ։ Բնականաբար քննարկում եղավ Լեռնային Ղարաբաղում անվտանգային միջավայրի վատթարացման, մասնավորապես փառուխի դեպքերի շուրջ, բայց այդ քննարկումները չհանգեցրին իրավիճակի միասնական գնահատականի։ Նաև պիտի ասեմ, որ կոնկրետ այս թեմայի հետագա քննարկումը ինքս պատեհ չհամարեցի Բրյուսելյան հարթակում, որովհետև խոսքը այնուամենայնիվ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ առաքելության պատասխանատվության գոտի ադրբեջանական ստորաբաժանումների ներխուժման մասին է, եւ այս հարցը ավելի շատ պիտի քննարկվի Ռուսաստանի Դաշնության գործընկերների մասնակցությամբ, ինչը մենք անում ենք եւ կանենք։ Այս թեմայով մեր դիրքորոշումը հրապարակել եմ, ըստ այդմ մենք ակնկալում ենք, որ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահները միջոցներ կձեռնարկեն իրենց պատասխանատվության գոտուց ադրբեջանական ստորաբաժանումների դուրս բերումը ապահովելու համար։ Նաև կարևոր ենք համարում իրադարձությունների զարգացման ընթացքում եւ իրադարձությունների զարգացման թատերաբեմում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորքերի գործունեության գործողությունների համարժեքության, հնարավոր անգործության հետաքննության անցկացումը, ինչի մասին խոսել եմ նաև Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ իմ հեռախոսազրույցների ընթացքում։ Վերադառնալով Բրյուսելի հանդիպմանը, տեղեկացնեմ, որ հաջորդ որոշումը, որ կայացվեց մինչև ապրիլի վերջ Հայաստան-Ադրբեջան սահմանների դելիմիտացիայի հարցերով երկկողմ հանձնաժողով ստեղծելու մասին էր, այդ հանձնաժողովը կունենա կրկնակի մանդատ, առաջինը բուն դելիմիտացիայի, այսինքն սահմանագծման աշխատանքներն են, երկրորդը սահմանի երկայնքով անվտանգության եւ կայունության ապահովումը։ Այս թեմայով քննարկումները, հիշում եք, այդ թվում Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ տեղի են ունենում շուրջ 1 տարի եւ ի վերջո այսպիսի կոմպրոմիսային որոշման հանգեցինք։ Գիտեք, որ Հայաստանի Հանրապետության տարածքներ կան, որոնք գտնվում են Ադրբեջանի վերահսկողության ներքո, կան Ադրբեջանի տարածքներ, որոնք Հայաստանի վերահսկողության ներքո են, եւ այս հարցերը պիտի լուծվեն բանակցությունների արդյունքներով, բնականաբար դե յուրե հիմնավորված արձանագրումների իրավական նշանակություն ունեցող փաստերի հիման վրա։ Սահմանագծման եւ սահմանազատման աշխատանքներին աջակցություն ցուցաբերելու պատրաստակամություն է հայտնել Ռուսաստանի Դաշնությունը, Եվրամիությունը նույնպես աջակցելու պատրաստակամություն է ցուցաբերում եւ այս ուղությամբ պիտի առաջ շարժվենք։ Գիտեք, որ մեր դիրքորոշումն այն է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև
de yure sahman goyutsun uni yev da xorhurtayin zamanaknerum goyutsun unetsogh sahmanagitsne. Ays arzanagrumov sahmanagtsman ashghatankere petk e sksel yev portsel lutsumneri hasnel zugaher michosner zernarkelov anvtangutyan yev kayunutyan apavman ughutsyan. Քննարկման թեմաներից է եղել նաև տարածաշրջանային կոմունիկացիաների բացման հարցը, որի շուրջ արձանագրել ենք որոշակի տարընթերցումներ և պայմանավորվել ենք շարունակել աշխատանքը լուծումներ գտնելու ուղղությամբ. Քննարկման կարևոր թեմաներից էին հումանիտար հարցերը, և Եվրամիության խորհրդի նախագահ ընդգծեց գերեվարված բոլոր անձանց ազատ արձակելու անհրաժեշտությունը։ Քննարկեցինք նաև անհետ կորած համարվող անձանց ճակատագիրը պարզելու շուրջ համագործակցելու հնարավորությունը և հարցերը։ Հիշեցնեմ, որ Արցախյան երկու պատերազմներից հետո մենք 985 գտնվելու վայրը անհայտ մարդ ունենք, 208 հոգի 44-օրյա պատերազմից, 777 հոգի Արցախյան առաջին պատերազմից, և պետք է շարունակենք նրանց ճակատագիրը պարզելուն ուղված աշխատանքը։ Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, եթե ընդհանուր գնահատական տալու լինեմ Բրյուսելյան հանդիպմանը, պիտի արձանագրեմ, որ երկու ուղղություններով առաջ գնալու համաձայնություն է ձեռք բերվել և հետագա գնահատականը իհարկե կախված է համաձայնությունների գործնական կիրառման փուլում արձանագրվելիք արդյունքներից։ Մենք հետևողականորեն շարունակելու ենք առաջ տանել մեր երկրի և տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու մեր օրակարգը, և պիտի առավելագույնը անենք, որ այս օրակարգը դառնա իրականություն։ Կրկնում եմ, ցավոք դա միայն մեզնից չէ կախված, բայց մենք աշխատանքի մեր մասը պիտի հետևողականորեն իրագործենք։ Շնորհակալություն, այսքանը Բրյուսելյան հանդիպումների մասին։